Ազգային ժողովում այսօր փակնիստ է անցկացվել փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի եւ արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի մասնակցությամբ ընդդիմությունն առաջարկել է Արցախի հումանիտար իրավիճակի մասին հայտարարություն ընդունել, սակայն իշխանական խմբակցությունը դեպ մեկնարկել հայտարարություն ընդունումը ձախողվել է։ Հայաստանի եւ Արցախի մարդու իրավունքների պաշտպանները դատապարտել են Սյունիքից Արցախին նահացող գազատարի փակումը ադրբեջանցիների կողմից։ Նշվում է, որ ադրբեջանական կողմը փական է տեղադրել գազատարի վրա, ինչի միջոցով ցանկացած պահի այն փակելով ահաբեկում է Արցախի խաղաղ բնակչությանը, թողնելով առանց ջերմության տաք ջրի եւ այլ կենսական պայմանների, որոնք անհրաժեշտ են հատկապես նման ցուրտ եղանակային պայմաններում։ Ադրբեջանի պաշտպանության նախարարի առաջին տեղակալ գլխավոր շտաբի պետ Քերիմ Վելիևը հանդիպել է Ռուսաստանից համակային զորքերի խաղաղապահ ուժերի գլխավոր հրամանատարի տեղակալ Ալեքսեյ Կիմի հետ։ Ադրբեջանական կողմը հայտնել է, թե քննարկել են խաղաղապահների վերահսկողության գոտուց հայկական զինված ուժերի դուրսբերման հարցը։ Ռուսական ավիաընկերություններն իրենց ունեցած 1367 ինքնաթիռից 78-ը կորցրել են, շուրջ 800-ն էլ ռուսական ավիացիոն ռեեստրը փոխանցվել։ Ռուսական կողմից հայտարարել են, որ ինքնաթիռների մի մասը կալանքի տակ է, այդ թվում նաև բարեկամ երկրներում։ Հիշատակվել է նաև Հայաստանի անունը, սակայն Հայաստանի քաղավիացիայի կոմիտեից հերքել են, որ Հայաստանում ռուսական ինքնաթիռ կա կալանքի տակ։ Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ Ուկրաինայում պատերազմի ժամանակ ռուսական զորքերը դիտավորյալ թիրախավորում են քաղաքացիական օբյեկտները։ Պենտագոնը մեղադրել է ռուսական կողմին Ուկրաինայի տարածքում ռազմական հանցագործությունների մեջ։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը կտրականապես հերքել է Եվրոպայում ամերիկյան կենսաբանական և քիմիական զենքի ենթադրյալ առկայության մասին պնդումները։ Ժնևում ու Բրյուսելում առաջիկա բանակցությունների ընթացքում Բայդենի քննարկման գլխավոր թեմաներից մեկը լինելու է Եվրոպայի հրաժարումը ռուսական նավթից ու գազից։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին Հռոմի Պապ Ֆրանցիսկոսի հետ քննարկել է երկրում ստեղծված հումանիտար իրավիճակը եւ ռուսական զորքերի կողմից կանաչ միջանցքների արգելափակումը։ Նա հայտարարել է, որ Ուկրաինան կողջունի Սուրբ Աթոռի միջնորդական դերը մարդկային տառապանքին վերջ տալու հարցում։ Ռուսաստանի Լևորտովոյի դատարանը Վլադիմիրը մարզում տեղի ունեցած արտագնահանդիպման ժամանակ ռուսաստանցի ինդիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնիին դատապարտել է 9 տարվա ազատազրկման խիստ ռեժիմի գաղութում 1.2 միլիոն ռուբլի տուգանքով։